Երկիշն Արեգ Բավյանը տեսանյութ է հրապարակել Instagram-ի էջում, որտեղ գտնվում է հիվանդանոցում։ Հետևորդները անհանգստացած էին, քանի որ տպավորություն է, որ երկիչը վնասվածք է ստացել։ Սակայն իրականում այս ամենն իրականացվել է նկարահանումների հրապարակում։ Այս տեսանյութին կից նա գրել է. «Արդարության որս, շուտով»։ Հիշեցնենք, որ երկիչ Արեգ Բավյանը երկրորդ անգամ է ամուսնացել, նրա առաջին ամուսնությունը, որը տեղի ունեցել 2010 թվականին, Սոնա անունով աղջիկա հետ էր, երկար չտևեց այն, կարճ ժամանակ հետո հայտնի դարձավ, որ զույգը բաժանվել է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։